պատմության առարկայի կապված, քննի արդեն ներդրվել, որպես առական կամ ամբողջական ճուրտը ցանկից դրոսական կամ էլ փոցվի հայոց պատմության։ Ձեր գնահատական արժումով մեղադրում են իշխանության, ասում են սահյակական քայլերի գերազանցումը, ինչ ասում են թե իշխանության փոխարոց հետո երկրորդ ինչի քայլերն իրականացրել են արանի գրանցում են ինչ ասում փոսքը, բայց կարծում եք ինչպես է կարողանում սրան եւ Նախ հարցը քննարկման առարկա է, որքանով հասցրել եմ հետևել, դեռևս քննարկման առարկա է եւ վստահ եմ տարբեր առաջարկներ կհնչեն ու վերջնարդյունքում թե ինչպեսի տարբերակ կընտրվի, վերջո այս պահին ես չեմ կարող ասել, բայց մի բանում վստահ եմ։ Նախ առարկան չի հանվում օրակարգից, ինչպես գիտեք, համենայն դեպս իմ հարցումներով, անձնական հարցումներով, հա, նախարարությունը ստացել եմ հետևյալ պատասխանը, որ առարկան համադրվելու է հայ ժողովրդի պատմության հետ եւ բովանդակային առումով որևէ փոփոխություն չի լինելու, այսինքն բացարձակ փոփոխություն չի ենթարկվելու առարկայի բովանդակային հատվածը, սա այն է, ինչ փոխանցել են ինձ նախարարությունից։ Իսկ մոտեցումների առումով ես վերջին մի քանի օրերին հետևում եմ նաև հանրային դաշտում քննարկումներին, ինչ մոտեցումներ կան, կան տարբեր մոտեցումներ, օրինակ, որ առարկան, երեք հիմնական մոտեցում, հա, առարկան, որ պետք է մնա այնպեսին, ինչպեսին կա, ընդհանուր կրոնի պատմության շրջանակներում անցնել առարկան և հայ ժողովրդի պատմության շրջանակներում անցնել։ Ես կարծում եմ, որ օրինակ հիսկոնայության և հայ եկեղեցու դերը քրիստոնեական եւ հայ եկեղեցու դերը թե հայապահպանման գործում, թե հայոց լեզվի եւ հայագիտության պահպանման գործում, թե ընդհանրապես պետության համար շատ կարեւոր դեր են ունեցել եւ դրանք հանդիսանում են եւ այդ հատվածը հանդիսանում է մեր պատմության ամենակարևոր բաղկացուցիչ մասերից մեկը։ Այստեղ իսկապես բովանդակային առումով, եթե ճիշտ դրվի խնդիրը եւ կարծում եմ Էջմիածնի հետ համատեղ քննարկման արդյունքում հնարավոր է հանգել ընդհանուր եզրակացության։ Քանի որ հիմա քննարկման փուլում է, ես կարծում եմ, որ դեռ ժամանակ կա այդ նաև եկեղեցու հետ, նաև Էջմիածնի հետ քննարկումներ ծավալելու առումով։ Ես օրինակ ինքս պատրաստվում եմ առաջիկայում նաև հայր ասողիկի հետ հանդիպում ունենալ, իհարկե մինչ այդ կպատրաստվեմ հնարավորինս մանրամասն տեղեկություն ստանալու համար, փարատելու նաև նրանց մտահոգությունները, որտեղ կարծում եմ ամեն ինչ, հատկապես եթե բովանդակային առումով որևէ փոփոխություն չի պատրաստվում կրել առարկան եւ այստեղ ընդհանրապես ծրագրային ձևաչափի մասին է խոսքը, ես վստահ եմ, որ հնարավոր է հանգել ընդհանուր ինչ-որ հայտարարի եւ լավագույն տարբերակը մատուցել մեր աշակերտներին։